Ժողովուրդ ջան, հիմա ես գտնվում եմ Սովետ կլաբում, որը գտնվում է Երևանում։ Մի հատ աննկարագրելի տեղ է, որտեղ կարա գաք, փարթի կազմակերպեք, ուղղակի հաց ուտեք, հա։ Հələ մի հատ արի, էսի կուխնյան, հա, հələ մի հատ sense կֆռաս, աս կուխնյայի մեջ, նայեք, մեր հին խալադինիկները, արի մի հատ խալադինիկի մեջ բան։ Սառնա։ Ասեն ասես խալադինիկ, գազի պլիտա։ Նայեք, սա Սովետի վաղվա, Կամ տես բան չես էլի։ Հələ մի հատ նայեք, էլի։ Այս սրանով խմում են պիվա։ Ժիգուլովսկի։ Ժիգուլովսկի։ Ռուսենցերանով չերը փակում, չէ՞։ Երկու անգամ էլ փակում։ Նատելարի էս իմ սենյակը, ցույց տամ, ուստեղ լիքը տենց տարբեր սենյակներ կա։ Էս է տատիկի սենյակն է։ Մի հատ նայեք, էլի։ Հին տելևիզորը, ամեն ինչ հնություն, սերվանդը, որ սերվանդի, այս սերվանդի այս սրանք, այս բաժակները, սաղ կյանք մնում էր, այսպես ոչ մեկ չէր օգտագործում, էլի ռոկոկո բան, չէ՞։ Այստեղ ինչ կա։ Այստեղ էլ սեղանի շորերը։ Ուստեղ նայեք ինչ ուղղակի ատմոսֆերա է, թախտ, դիվան, ոնց եք ասում, թախտ ենք ասում։ Սրան էս է բացվում էր, մեջ ինչ որ բաներ էին պահում։ Այսի աշխատում է, ժողովուրդ ջան։ Էս մագը, աշխատող մագնիտոֆոնը, կարա գաք նստեք, հաց ուտեք ու այս սրա տակ լսեք մուզիկա։ Ռադիոն, պլաստինկա, չգիտեմ, սենց սա 80-ական ասեմ, 90-ական ասեմ, 70-ական ասեմ, մի հատ այստեղ բան եմ ուզում ցույց տամ։ Բարի, էլի։ Դե սրանից մենք էլ ունենք, ամեն սենյակում մի հատ դրած ունենք, մի հատ էս ցույց կտաս։ Նստե, էլ էս պլիտեն, էս ստեղ էլ կար լույս էր վառում, սենց կարմիր, մթում սենց բաներ, էլի ածուխ էր, էլի։ Վերջն էլ չամադաները, ձներ պապը, մանկաստանկան։ Չգիտեմ, այնքան մանր բաներ կա ցույց տալու, որ դուք ինքներդ պետք է գաք Երևան ու սենց ամեն դետալը տեսնեք, հա, էսի սա օրինակ, կարծեմ 60 թվի ա ոնց որ ասես, պոլիրովկա անելու գետին, ոնց ծանր է, դրա համար առաջվա մեր կանայք լավ ուժեղ են եղել ու պարապած։ Բոլորիդ խորհուրդ եմ տալիս գալ ստեղ, ես անպայման Instagram-ը իրանց կթողեմ, կարող եք կապնվել, ռեզերվանել, գալ ստեղ համով հաց ուտել ու սենց հիշել այդ հին ժամանակները, որտեղ մարդիկ ապրում էին երջանիկ եւ բարի։